Վանաձոր քաղաքի զարգացման նոր ծրագիր է առաջարկում «Մեր ձևով» շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը, բերելով Սաուդյան Արաբիայի քաղաքներից մեկի օրինակը։ Նա այդ մասին գրել է ֆեյսբուքյան իր էջում։ Մեջբերում եմ. «Այս քաղաքում կառուցվել է նավթամշակման գործարան՝ Սաուդյան Արաբիա։ Մինչև գործարանի կառուցումը բնակչությունը կազմում էր 65 հազար մարդ, իսկ գործարանի կառուցումից հետո այն աճել է մինչև 330 հազար մարդ։ Քաղաքում չկա գործազրկություն, ստեղծվել են բազմաթիվ աշխատատեղեր, ինչը նպաստել է աշխատավարձերի աճին։ Վանաձորին երկրորդ շունչ տալու համար մենք պետական և մասնավոր ներդրումների միջոցով կկառուցենք Վանաձորի նավթամշակման գործարան։ Արդյունքում, բացի Երևանից, Հայաստանը կունենա ևս մեկ արագ զարգացող տնտեսապես ուժեղ քաղաք։ Այս է ճանապարհը, որով երկրները կառուցում են ուժեղ տնտեսություն»։ Մեջբերման ավարտ։